Հազար ու մի գիշեր Սինդբադ ծովագնացի հեքիաթը 6-րդ ճանապարհորդության պատմությունը Իմացեք, ով եղբայրներ, սիրելիներ ու բարեկամներ, ասաց նա, որ 5-րդ ճանապարհորդությունից վերադարձա թե չէ, ուրախության, անհոգ քեֆերի, զվարճալիքների ու հաճույքների մեջ մոռացա բոլոր փորձությունները, որ կրել էի ես Եվ ապրում էի մեծ երջանկության և ուրախության մեջ։ Ու ես շարունակում էի այդպես ապրել։ Եվ ահանորից մի օր նստած էի շատ գոհ, ուրախ ու զվարթ, ու մեկ էլ տեսա, որ իմ կողքով անցան մի խումբ վաճառականներ, որոնց վրա ճանապարհորդության հետքեր էին երևում։ Եվ այդ ժամ ես հիշեցի ճանապարհորդությունից վերադառնալուս օրը, Եվ իմ ուրախությունը հարազատներիս, բարեկամներիս ու սիրելի մարդկանց հանդիպելիս, եւ իմ ուրախությունը երկիր մտնելիս, ու սիրտս ուզեց ճանապարհորդել եւ առևտուր անել։ Ու ես որոշեցի գնալ ճանապարհորդելու եւ ծովով տանելու հարմար, հրաշալի ու փառահեղ ապրանքներ առա, եւ հակերս բարձելով դուրս եկա Բաղդադից ու գնացի Բասրա քաղաքը։ Ու այնտեղ մի մեծ նավ տեսա ես, որի վրա վաճառականներ ու մեծամեծ մարդիկ կային, հրաշալի ապրանքները, հետները։ Եվ հակերս բարձրացրի նավ ու դարսեցի նրանց ապրանքների կողքին։ Ու մենք բարեհաջող դուրս եկանք Բասրա քաղաքից։ Եվ ճանապարհորդում էինք մենք ու գնում տեղից տեղ և քաղաքից քաղաք, պատմում էր Սինդբադը, և ծախում ու առնում էինք, և տեսնում օտար երկրներ, Եվ ճանապարհին երջանկությունը բարի ուղեկցի նման նպաստում էր մեզ, ու մենք ապրուստի միջոցներ էինք հայթայթում մեզ համար։ Եվ գնում էինք այդպես ու մի օր հանկարծ նավապետը սկսեց գոռալ ու կոծել, դեն նետեց չալման և սկսեց ծեմել իր երեսը, ու մեծ վշտից և դառնությունից ընկավ նավի ամբարը, ու բոլոր վաճառականները և ճանապարհորդները Հավաքվեցին նրա շուրջն ու հարցրին նրան. «Ինչ է եղել, ով նավապետ»։ Եվ նա պատասխանեց նրանց. «Իմացեք, ով մարդիկ, որ մեր նավը շեղվել է ճամփից, ու մենք դուրս ենք եկել այն ծովից, որով գնում էինք, ու մտել ենք այն ծովը, որտեղի ճամփաները չենք իմանում, եւ եթե Ալլահը մեզ այս ծովից դուրս գալու մի միջոց չհասցնի, բոլորս կորած ենք. Դե, ուրեմն աղոթեք ամենակարող Ալլահին»։ Որպեսզի նա մեզ այս դրությունից ազատի։ Հետո նավապետը ոտքի ելավ ու բարձրացավ կայմի վրա և ուզեց արագաստները պարզել։ Ու քամին սաստկացավ և նավախելը շուռ տվեց առաջ ու ղեկը ջարդվեց, երբ մի բարձր սարի մոտ էինք։ Եվ նավապետն իջավ կայմից ու բացականչեց. «Չկա ավելի մեծ զորություն և ուժ, քան բարձրյալ և ամենակարող Ալլահինն է»։ Եվ ոչ ոք չի կարող խուսափել նախասահմանվածից։ Ալլահը վկա, մենք մեծ դժբախտության մեջ ենք ընկել, և մեզ համար փրկություն ու ազատություն չի մնացել։ Եվ բոլոր ճամփորդներն սկսեցին իրենց բախտը ողպալ ու հրաժեշտ տալ իրար, քանի որ նրանց կյանքի վերջն էր եկել, և նրանք ապրելու ոչ մի հույս չունեին։ Ու նավը թեքվեց այդ լեռան կողմը, զարնվեց նրան և ջարդուփ շուր եղավ։ Եվ նրա տախտակները դեսուդեն թռան, ու նրա վրա եղած բոլոր ապրանքները ջրի տակ անցան։ Իսկ վաճառականներն ընկան ծովը և նրանցից մի քանիսը խեղդվեցին, իսկ մյուսները մի կերպ ապ դուրս եկան։ Ու ես այն մարդկանց մեջ էի, ովքեր սար բարձրացան։ Եվ ես տեսա, որ այդ սարը մի մեծ կղզու վրա է, որի մոտերքը շատ ջարդված նավեր կային, և կղզում ծովափին ամեն տեսակի հարստություններ կային, որ ծովը ապ էր նետել ջարդված նավերից, իսկ նրանց ուղևորները խեղդվել էին։ Ու այդտեղ շատ կայք ու գույք կար, որ ծովն ապ էր նետել։ Եվ դրանք շշմեցնում էին և մարդու խելքամաղ անում։ Եվ ես ապից հեռացա ու սկսեցի մանգալ կղզում, և դրա խորքում տեսա քաղցրահամ մի առու, որը սկիզբ էր առնում լեռան մոտակա լանջի տակից ու կորչում դրա մյուս կողմում։ Ու բոլոր ճամփորդները բարձրացան այդ սարը և ցրվեցին կղզում։ Եվ նրանք ապշեցին ու խելամաղ եղան, ու գլուխները բռնեցին, երբ կղզում ծովափին անհաշիվ գանձեր տեսան։
Ու այդ արվի մեջ ես տեսա անհաշիվ թանկագին քարեր, ոսկի եւ արծաթ, հակինտ ու արքայական մարգարիտներ, ու դրանք սովորական քարերի պես ընկած էին արվի հունի մեջ, որ հոսում էր փոքրիկ անտարի միջով, եւ արվի ամբողջ հատակը շողշողում էր անհաշիվ ոսկուց ու արծաթից եւ ուրիշ թանկարժեք առարկաներից։ Ու կղզում մենք շատ ու շատ չինական ու կամարյան լավագույն հալվե տեսանք։ Եվ կղզու ընդերքից բխում էր անուշահոտ համպարի հատուկ տեսակի հորդահոս մի աղբյուր, որն արևի ուժգին տակությունից հալած մոմի պես հոսում էր արվի ափերով ու ողողում ծովափը։ Եվ ծովից դուրս էին գալիս գազաններն ու կուլ էին տալիս այդ հեղուկը և նորից իջնում ծովի հտակ։ Եվ համպարը տականում էր նրանց փորում, իսկ հետո այդ կենդանիները համպարը իրենց բերաններից հետ էին տալիս ծովի մեջ, և դա սարչում էր ջրի երեսին, և դրա գույնն ու տեսքը փոխվում էին։ Ու ալիքները համպարը ապ էին նետում, և դրա արժեք նիմացող ճանապարհորդներն ու վաճառականները հավաքում էին դա ու ծախում։ Իսկ ինչ կուլ չտված մաքուր համպարին է վերաբերում, ապա դա հոսում էր արվի ափերով ու սարչում հատակին, իսկ երբ արևը ծակում էր, համպարն սկսում էր հալվել ու հոսել և ամբողջ հովտում թողնում էր մուշկի հոտի պես մի բուրմունք։ Իսկ երբ արևը երկնակամարից հեռանում էր, համպարը սարչում էր։ Ու այդ վայրին, ուր գտնվում էր հում համպարը, ոչ ոք մոտենալ չէր կարող, ոչ ոք չէր կարող հասնել, քանի որ լեռները շրջապատում էին կղզին և ոչ ոք ի վիճակի չէր բարձրանալ այդ լեռները։ Ու մենք ման ենք գալիս կղզում և աչքներս չորս արած նայում այն հարստություններին, որ այնտեղ ստեղծել էր մեծազոր Ալլահը, և չգիտեինք, թե ինչ մտածենք մեր բախտի ու մեր տեսածի մասին, և սաստիկ վախ էինք զգում մենք։ Ծովափին մենք մի քիչ ուտելիք հավաքեցինք ու կուտակեցինք, և սկսեցինք ամեն օր ուտել մեկ կամ երկու անգամ, վախենալով, որ մեր սնունդը կվերջանա, ու մենք սաստիկ սովից ու սարսափից կմեռնենք կարոտի և օտարության մեջ։ Իսկ մեզանից, ով մեռնում էր, լողացնում էինք ու փաթաթում այն շորերի կամ կտորի մեջ, որ կղզու ափ էր նետում ծովը։ Եվ այդպես մեզանից բազմաթիվ մարդիկ մեռան, ու մենակ մի բուր մարդ մնաց կենդանի։ Ծովի ջուր խմելուց մենք փորացավ ընկանք ու շատ թուլացանք։ Այդպես մի քիչ էլ ապրեցինք։ Ու այդ ժամանակ բոլոր ընկերներս ու բարեկամներս մեկը մյուսի հետևից մեռան, և ով մեռնում էր, թաղում էինք։ Վերջապես կղզում ես մենակ մնացի, և այն առատ ուտելիքից ինձ մոտ քիչ մնաց, և ես սկսեցի իմ բախտը ողբալ ու բացականչեցի։ Օ՜, երանի թե ընկերներիցս շուտ ես մեռնեի, ու նրանք ինձ լողացնեին ու թաղեին։ Չկա ավելի մեծ զորություն և ուժ, քան բարձյալ ու ամենակարող Ալլահինն է։ Ու այսպես անցկացրի ևս մի կարճ ժամանակ, շարունակեց Սինդբադը, իսկ հետո վեր կացա ու ծովափին ինձ համար մի խոր փոս փորեցի և ինձ ու ինձ մտածեցի։ Երբ թուլանամ ու զգամ, որ մահս եկել է, կպարկեմ այս գերեզմանում ու կմեռնեմ, և քամին ավազ կբերի ու կամաց-կամաց կծածկի ինձ, ու ես թաղված կլինեմ գերեզմանում։ Եվ սկսեցի ինքս ինձ հանդիմանել կարճ խելքիս ու այն բանի համար, որ դուրս եմ եկել իմ երկրից ու իմ քաղաքից, և հասել օտար երկրներ այն ամենից հետո, ինչ կրել էի առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ ու հինգերորդ անգամ, և չէր եղել մի ճանապարհորդություն, որի ժամանակ ավելի ծանր ու ահավոր սարսափներ տեսած չլինեի, քան առաջ։ Եվ չէի հավատում ես, որ կփրկվեմ ու ողջ կմնամ, և զղջում էի, որ ծովով ճանապարհորդելուց հետո նորից նույն բանն էի անում, ախր ես փողի կարիք չունեի և դրանից շատ կար իմ գանձարանում, և այն, ինչ ունեի, կիսով չափել չէի կարողանա ծախսել ու վերջացնել մնացած ամբողջ կյանքիս ընթացքում, ինչքան որ ունեի, հերիք էր ինձ, ու դեռ մի բան էլ կմնար։ Եվ ես ինձ ու ինձ մտածեցի ու ասացի. Ալլահը վկա, այս գետը սկիզբ ու վերջ պիտի ունենա, և գետափին անպատճառ մի տեղ կլինի, որի միջով կարելի է գնալ ու դուրս գալ մարդաբնակ մի տեղ։ Ճիշտ վճիր կլինի,
եթե ինձ համար այնպիսի մի փոքրիկ նավակ շինեմ, որ կարողանամ նստել դրա մեջ։ Ես կգնամ ու այդ նավակը կիջեցնեմ գետն ու նավարկելով առաջ կգնամ։ Եվ եթե ազատվելու ճամփա գտնեմ, այն ժամանակ ազատ կլինեմ ու մեծազոր Ալլահի կամքով կփրկվեմ։ Իսկ եթե ազատվելու ճամփա չգտնեմ, ավելի լավ կլինի գետում խեղդվեմ, քան թե այստեղ մեռնեմ։ Եվ սկսեցի մորմոքվել ու մտածել իմ մասին, իսկ հետո ոտքի ելա ու գնացի փնտրելու և հավաքելու գերաններ ու չինական և կամարյան հալվեի ոստեր։ Եվ հավաքեցի դրանք ու ծովափին խորտակված նավերից մնացած պարաններով կապկպեցի իրար։ Հետո բերեցի նավերից մնացած նույն չափի տախտակներ և շարեցի գերանների վրա ու շինեցի գետի կամ դրանից պակաս լայնության մի նավակ։ Եվ պինդ ու լավ կապկպեցի դրանք։ Ու վերցրի ինձ հետ ազնիվ մետաղներ, թանկագին քարեր, գանձեր ու քարերի պես այս ու այն կողմ ընկած խոշոր մարգարիտներ ու կղզում եղած ուրիշ շատ բաներ, ու վերցրի նաև հում համպար, որ մաքուր էր ու լավը։ Այդ բոլորը դարսեցի նավակի մեջ ու հենց այնտեղ էլ դրեցի ամեն բան, ինչ որ հավաքել էի կղզում, ու մեկ էլ վերցրի մնացած ամբողջ ուտելիքը, իսկ հետո նավակն իջեցրի գետը ու երկու կողմերին թիակների նման երկու փայտ դրեցի ու այնպես արեցի, ինչպես ասել է բանաստեղծներից մեկը. «Լքիր դու այն տեղը, ուր նեղություն կա, և տունը, որտեղ երջանկություն չկա. Չէ, որ ուրիշ մի հող կգտնես միշտ էլ, բայց ուրիշ մի հոգի չես գտնի երբեք. Պատահած նորվա թող չդառնացնի քեզ, ամեն դժբախտության վերջ կգա մի օր. Ով որ մեռնելու է հենց վայրում այսինչ, էլ ուրիշ մի հողում մեռնել չի կարող. Լրաբեր մի հղիր կարևոր գործով, հոգին ինքն է միշտ իրեն խորհրդատու»։ Ու նավակ նստած գնացի գետով, մտածելով, թե ուր կհասցնի ինձ սկսածս գործը, և առանց կանգ առնելու, գնացի մինչև լեռան տակի անցքը, ուր մտնում էր ջուրը։ Եվ նավակս մտցրի անցքի մեջ ու մեկ էլ տեսա, որ լեռան տակ եմ, ականակիր խավարի մեջ։ Ու տանում էր ինձ նավակը հոսանքնի վար, նեղ կիրճի միջով, որտեղ նավակի կողերն սկսեցին կսվել գետի ափերին, իսկ գլուխս զարնվում էր կիրճի կամարներին ու այլևս չէի կարող վերադառնալ։ Եվ ես սկսեցի վայ տալ գլխիս, թե ինչու այսպիսի բան արեցի ու մտածեցի. «Եթե այստեղը նավակի համար չափից դուրս նեղ դառնա, նավակս հազիվ թե դուրս գա սրամիջից, իսկ հետ գնալ հնարավոր չէ ու կասկած չկա, որ ես կկործանվեմ այստեղ կարոտը սրտումս»։ Ու ես պարկեցի նավակի մեջ երեսնի վար, այնքան որ տեղս նեղ էր, ու շարունակեցի առաջ շարժվել լեռան տակ ինձ պարուրած խավարի պատճառով, չտարբերելով գիշերը թե ցերեկ, ու մեկ էլ նրա համար, որ սարսափում էի և կործանվելուց վախենում։ Եվ ես շարունակ առաջ էի գնում գետով, որը մեկ լայնանում էր, մեկ նեղանում, ու խավարն ինձ շատ ուժասպար արեց և սաստիկ դառնությունից քունս տարավ։ Եվ նավակի մեջ երեսնի վար պարկած ես քնեցի, ու նավակն ինձ տանում էր ու տանում, ես էլ քնած էի ու չգիտեի, երկար ժամանակ էր անցել, թե կարճ։ Իսկ հետո արթնացա ու շուրջս լույս նկատեցի, այն ժամ աչքերս բացեցի ու մի լայնարձակ դաշտ տեսա, և իմ նավակը կապված էր կղզու եզրին, և հնդիկների ու հաբեշների մի բազմություն էր կանգնած շուրջս։ Եվ տեսնելով, որ ես վեր կացա, նրանք մոտեցան ու սկսեցին իրենց լեզվով խոսել ինձ հետ, բայց ես չէի հասկանում, թե ինչ էին ասում նրանք, ու կարծում էի, որ այդ բոլորը երազ է ու ամեն ինչ կատարվում է քնիս մեջ, այնքան որ մեծ էին իմ թախիցն ու դառնությունը։ Ու երբ այդ մարդիկ խոսեցին ինձ հետ ու տեսան, որ չեմ հասկանում իրենց լեզուն և ոչինչ չեմ պատասխանում, ինձ մոտեցավ մի մարդ ու արաբերեն ասաց. «Խաղաղություն քեզ, ով մեր եղբայր, ով ես դու, որտեղից ես եկել ու ինչ ես ստիպել քեզ հասնել այստեղ, որտեղ ես մտել այս ջուրը և ինչ երկիր է Սարի հետևում, մենք գիտենք, որ Սարի մյուս կողմից ոչ ոք չի կարող անցնել գալ մեզ մոտ»։ «Իսկ ով եք դուք և ինչ հող է սա»՝ հարցրի ես, ու այդ մարդն ինձ ասաց. «Ով եղբայր իմ,
Մենք այս ցանկերի ու անտառների տերերն ենք ու եկել ենք ջրելու ցանկերն ու ծառերը։ Եվ տեսանք, որ դու քնածես նավակում, եւ բռնեցինք նավակն ու կապեցինք մեր ափին, սպասելով, որ դու հանգիստ զարթնես։ Պատմիր տեսնենք, թե ինչ է այստեղ գալուտ պատճառը։ Իսեր Ալլահի, աղաչում եմ քեզ, ով Տեր, ասացի նրան, ուտելու մի բան բեր, իսկ հետո ինչ ուզում ես հարցրու։ Եվ նա շտապ ուտելիք բերեց ինձ համար, ու ես այնքան կերա, մինչև որ կշտացա, հանգստացա ու վախս անցավ, և շատ կուշտ դարձա ու հոգիս տեղն ընկավ։ Ու ես ասացի, «Փառք Ալլահին, ինչ վիճակում էլ լինենք», և ուրախացա, որ գետից դուրս եմ եկել ու հասել այդ մարդկանց մոտ, և սկզբից մինչև վերջ նրանց պատմեցի այն ամենը, ինչ պատահել էր ինձ, և այն, թե ինչ փորձություն էի կրել այդ նեղ գետում։ Ու հետո այդ մարդիկ խոսեցին իրար հետ ու ասացին. «Սրան անպատճառ մեզ հետ կտանենք ու ցույց կտանք մեր թագավորին, թող սա պատմի ամեն բան, ինչ պատահել է իրեն»։ Եվ նրանք ինձ վերցրին իրենց հետ ու տարան, ինձ հետ էլ նավակը, և բոլոր փողերը, գանձերը, թանկագին քարերը, ազնիվ մետաղներն ու զարդերը, որ նավակի մեջ էին», ասաց Սինդբադը։ Եվ տարան իրենց թագավորի մոտ ու պատմեցին նրան, թե ինչ էր պատահել ինձ։ Եվ թագավորն ինձ ողջունեց ու ասաց. «Բարով, հազար բարի եկար»։ Եվ նա հարցրեց, թե ինչ դիրքի Տեր մարդ եմ, և ինչ դեպքեր են եղել իմ կյանքում։ Ու ես պատմեցի նրան ինձ պատահած բոլոր դեպքերի ու այն մասին, թե ինչեր եմ կրել ես։ Պատմեցի սկզբից մինչև վերջ, ու թագավորն ապշած մնաց պատմածիս վրա, և շնորհավորեց ազատվելուս արթիվ։ Եվ հետո ես գնացի ու նավակիցս հանեցի շատ ու շատ ոսկի և արծաթ, թանկագին քարեր, հալվե ու հում համպար, ու այդ բոլորը նվիրեցի թագավորին։ Եվ նա ընդունեց այդ բոլորն ինձանից ու շատ մեծ հարգանք ու պատիվ տվեց ինձ։ Նա ինձ տեղավորեց իր պալատում, և ես բարեկամություն հաստատեցի ամենալավ մարդկանց հետ, ու նրանք մեծարեցին ինձ բարձր պատվով, ու ես ոչ մի ժամ չէի հեռանում թագավորի պալատից։ Եվ ով գալիս էր այդ կղզին, հարց ու փորձ էր անում իմ երկրի գործերի վերաբերյալ։ Ու ես պատմում էի այդ բոլորի մասին, ու ինքս էլ հարց ու փորձ էի անում նրանց երկրի գործերից, ու նրանք էլ պատմում էին։ Ու մի օր էլ թագավորը հարցրեց իմ երկրի դրությունից, ու թե ինչպես է կառավարում խալիֆը այն երկիրը, որտեղ Բաղդադ քաղաքն է։ Ու ես պատմեցի խալիֆի արդարության և օրենքների մասին, և թագավորը զարմացավ նրա գործերի վրա և ասաց. «Ալլահը վկա, խալիֆը խելացի գործեր է անում, և նրա վարքու բարքը հաճո է Ալլահին. Դու ինձ սեր ներշնչեցիր նրա նկատմամբ, ու ես ցանկանում եմ նրա համար մի նվեր պատրաստել և քեզ հետ ուղարկել նրան. լսում եմ ու հնազանդվում, ով մեր Տեր ու տնորեն. Կտանեմ տվածդ նվերն ու կասեմ, որ դու անկեղծ սիրում ես նրան», պատասխանեցի ես։ Ու հաստատեցի ես թագավորի պալատում, և մի արժամանակ ապրեցի չափազանց մեծ հարգանքի ու պատվի մեջ, և հրաշալի կյանք ունեցա այնտեղ։ Մի անգամ էլ նստած էի թագավորի պալատում և լսեցի, որ մարդիկ քաղաքի նավահանգստում պատրաստում և բեռնավորում են մի նավ ու դրանով ուզում են ուղևորվել Բասրա քաղաքը։ Ինձ համար ոչ մի բան այնքան հարմար չէ, ինչքան այս մարդկանց հետ ճամփա գնալը», ասացի ինքս ինձ ու հապճեպ հենց նույն ժամին ու րոպեին համբուրեցի թագավորի ձեռքն ու տեղեկացրի նրան, որ ցանկանում եմ այն նավով գնալ, որ մարդիկ պատրաստել են, քանի որ կարոտել եմ հարազատներիս ու իմ երկիրը։ «Արա ինչ ուզում ես», ասաց թագավորը, «իսկ եթե ուզում ես մնալ մեզ մոտ, թող այդպես լինի, դու մեզ ուրախություն բերեցիր»։ «Տեր իմ», պատասխանեցի ես, «Ալլահը վկա, դու լիացրիր ինձ քո բարերարությամբ ու լավությամբ, բայց ես կարոտել եմ հարազատներիս, ընտանիքիս ու իմ երկիրը»։ Ու լսելով իմ խոսքերը, թագավորը կանչեց նավը ճանապարհորդության պատրաստող վաճառականներին ու նրանց հանձնարարեց հոգալ իմ մասին։ Նա ինձ շատ նվերներ տվեց, ու իմ փոխարեն էլ վճարեց նավի վարձը, և ինձ հետ մի մեծ նավ ուղարկեց Բաղդադ քաղաքում նստող խալիֆ Հարուն ալ Ռաշիդին։
Եվ ապա ես հրաժեշտ տվեցի թագավորին ու բոլոր այն բարեկամներիս, ում տուն որ գնում գալիս էի։ Եվ վաճառականների հետ նավ նստեցի, եւ մենք մեկնեցինք։ Եվ ճանապարհին քամին լավ էր, ու մենք ապավինում էինք Ալլահին, փառք ու մեծարանք նրան։ Եվ նավում էինք ծովից ծով, կղզուց կղզի, մինչև որ մեծազոր Ալլահի կամքով բարեհաջող հասանք Բասրա քաղաքը։ Եվ իջա ես նավից ու Բասրայի հողում մնացի մի քանի ցերեկ ու գիշեր, մինչև որ ունեցած չունեցածս հավաքեցի, հակեր արեցի, իսկ հետո հակերս բարձեցի ու ճանապարհվեցի Բաղդադ քաղաքը, խաղաղության օթևանը։ Եվ գնացի ու մտա Խալիֆ Հարուն Ալ-Ռաշիդի մոտ ու մատուցեցի նրան այն թագավորի նվերը և պատմեցի ամբողջ գլխիս եկածը, իսկ հետո բոլոր գանձերը և իրերը դարսեցի ամբարներում ու գնացի իմ թաղը։ Եվ ինձ մոտ եկան իմ հարազատներն ու բարեկամները, ու բոլոր հարազատներիս նվերներ բաշխեցի ու սկսեցի ողորմություն տալ մարդկանց ու ընծաներ բաժանել։ Իսկ որոշ ժամանակ անց Խալիֆը մարդ ուղարկեց իմ հետևից ու կանչեց պալատ, և սկսեց հարցուփորձ անել, թե ինչն է այդ նվերն ուղարկելու պատճառը և որտեղից են բերել։ Ու ես ասացի. «Ով ուղահավատների տեր ու դիրակալ, Ալլահը վկա, ես չգիտեմ ոչ քաղաքի անունը, որտեղից ուղարկվել է նվերը, ոչ էլ դեպի այդ քաղաքը տանող ճամփան, բայց երբ մեր նավը խորտակվեց, որով ես ճանապարհորդում էի, ես դուրս եկա կղզի ու մի նավակ շինեցի ինձ համար, և դրա մեջ նստած իջա կղզու մեջտեղով հոսող գետի հոսանքնի վար. Եվ ես Խալիֆին պատմեցի, թե ինչեր են պատահել ինձ այդ ճանապարհորդության ժամանակ ու ինչպես եմ դուրս պրծել գետից ու ընկել քաղաք, և հաղորդեցի նրան, թե ինչեր եղան այնտեղ ու ինչու հետս նվեր ուղարկեցին։ Եվ Խալիֆն անչափ զարմացավ այդ ամենի վրա ու պատմիչներին հրամայեց գրի առնել պատմածս ու պետական գանձարան դնել, որպեսզի ամեն մարդ, ով լսի այդ պատմությունը, դաս առնի դրանից։ Իսկ հետո Խալիֆն ինձ մեծ հարգանք մատուցեց, և ես մնացի ապրելու Բաղդադ քաղաքում, ինչպես առաջ, և մոռացա այն բոլորը, ինչ պատահել էր ինձ, և այն չարչանակները, որ կրել էի։ Եվ ապրում էի ես ամենահաճելի կյանքով, ուրախության ու զվարճալիքների մեջ։ Սա է այն բոլորը, ինչ եկավ գլխիս 6-րդ ճանապարհորդության ժամանակ, ով եղբայրներ։ Եթե մեծազոր Ալլահը կամենա, վաղը ես ձեզ կպատմեմ 7-րդ ճանապարհորդության մասին։ Բոլոր նախորդներից այն ավելի զարմանալի է ու տարօրինակ։ Եվ ապա Սինդբադը պատվիրեց սեղաններ գցել, և բոլորն ընթրեցին նրա հետ, ու նա հրամայեց 100 մսխալ ոսկի տալ Սինդբադ բեռնակրին, և սա վերցրեց ոսկին ու գնաց իր ճամփով, և բոլոր հավաքվածները նույնպես գնացին, ծայրաստիճան զարմանալով իրենց լսածի վրա։ Իսկ Սինդբադ բեռնակիրը գիշերն անցկացրեց իր կացարանում, և հետո առավոտվա աղոթքն արեց ու գնաց Սինդբադ ծովագնացի տուն, և մյուս հյուրերն էլ եկան, իսկ երբ բոլորը հավաքվեցին, Սինդբադ ծովագնացն սկսեց 7-րդ ճանապարհորդության պատմությունն ու ասաց.